բավական հարուստ ու աղքատն էր։ Աշխատում եմ ժամանակ առ ժամանակ, Uber եմ քշում, այսինքն տաքսի եմ քշում։ Кто заказывал такси на Дубровку? Ամեն օր ծարել եմ, գնացել եմ բանվորության, ծմերուկ եմ ծախել, սովորել եմ թատերական ինստիտուտում ու գումար չեմ ունեցել անգամ տրանսպորտի։ Քեզ բավականաչափ ուշադրություն չեն դարձրել, բանի տեղ չեն դրել նկարահանումները պարակում, հա։ Վերաբերվում էին նենց, որ գլխավոր դերասանը ամենավերևում նստած իմ դեմքի համար տալիս են, հա, հերոսի կերպար։ Իմ մեծ եղբոր վրա կար պարտականություն, որ ինքը պետքա ինձ խնամի։ Պապան ու աղբերս միշտ ասում էին, արա թարգին դերասան, այ աղբեր, գնա մի հատ նորմալ բանով զբաղ, ինչ դերասան։ Մենք ինչպես երբեք, ինչպես երբևէ կարիք ունենք ազնվական կերպարների էկրանների։ Խորանալու ոչ մի բան չկա, որովհետև մենք մենակ նկարում ենք կենցաղ։ Գիտեմ, որ պապա ես դառնալու։ Ցիմիկվանից են, որ մտնում ենք, նայում ենք, որ փորի վրա ճիշտ պարկացնել, թե մեջքի վրա ճիշտ պարկացնել, էսա պետք անել, բայց էս սխալա բան։ Հաղորդման հովանավորներ Alliance Partners Insurance, Venus Gifts, Oasis Restaurant, Caviar and Delicatessen Նպարատուն, Joy Tours and Travel, Competition Collision Center, MX Motors Lounge and Leasing, AML Academy and Beyond Beauty Parole. Հատուկ շնորհակալություն Vertigo Event Venue սրահին, AY Flowers ծաղկի խանութին։Ողջույն, դուք Կրկին YouTube-յանի մալիքում եք եւ Կրկին մենք ներկայացնելու ենք ձեզ հետաքրքիր հարցազրույց։ Այսօր ինձ հետ տետատետում սիրված դերասան Բեն Ավետիսյանն է։ Բեն, ողջույն։ Ողջույն մեր ջան, ողջույն։ Ո՞նց ես։ Շատ լավ, փառքաստու լավ։ Բեն, քեզ բոլորը գիտեն, բոլորը ճանաչում են որպես լավ տեսք ունեցող դերասան։ Ես մի քանի բան տեսել եմ քո խաղացած, ցավոք թատրոնում դիտելու հնարավորություն չեմ ունեցել, բայց էկրաններին ու ինձ թվում է, որ այո, դա միակ բանն է, ինչ կարելի ասել քո խաղի մասին։ Սովորաբար լավ տեսք ունեցող դերասանները կամ դերասանուհիները իրենց տաղանդը ցույց տալու հնարավորություն չեն ունենում։ Չեն ունենում։ Այ քո դեպքում այդ խաչա, որը դու տանում ես, թե հակառակ օգնություն։ Մասնագիտական առումով, այսինքն դերասանին ինչքան տարբեր կերպարներ տաս, ինքը ավելի կկոփվի ու ճիշտ ես ասում, այսինքն ինքը ցույց կտա իր ներսի գեղեցկությունը, մասնագիտական գեղեցկությունը։ Իմ պարագայում եղել են տարբեր կերպարներ, բայց հա, կա մի հատ էսպիսի բան, որ երբ որ միշտ լավ դերես տանում, դու ինչ որտեղ բացվելու տարբերակ չունես։ Ամեն դեպքում գնահատականը միանշանակ տալիս է հեռուստադիտողը, ու երբ որ դու ինքդ որպես դերասան հասունանում ես, հասկանում ես ինչ կերպար ես խաղալու, այդ ժամանակ արդեն դու ինքդ պետքա մոռանաս, այ գեշ կարողա լինեմ, այս տեսանում կարողա, չգիտեմ, լաց եմ, ավելի գեշ լինի կամ բան, դրա համար պետք է այդ ամենը չմոռանաս ու հավատաս այն, ինչ որ դու անում ես։ Նայ քո համար կարևոր է երևի քո տեսքը, որովհետև քիչ առաջ էլ հարցերից սկսելուց մի րոպե առաջ էլ դու մտածում ես, որ կողմից է նստելու Երևա թե Չերևա։ Այ սովորաբար որ նայում ենք մեծ դերասաններին, իրենք կարողանում են հաղթահարել իրենց հաջողության շեմը այն ժամանակ, հասնում են հաջողության այն ժամանակ, երբ որ այդ կլիշեից իրենք ձերբազատվում են։ Թոմ Հարդին, Դիկաբրիոն, չգիտեմ, շատ դերասաններ հոգնում են այդ ծանրությունից, երբ իրենց դեր են տալիս իրենց տեսքի համար։ Դու պատրաստ ես խաղաց դերեր, որոնք որ կարդինալ կտարբերվեն քո մյուս կերպարներից։ Միանշանակ մեզ մոտ Հայաստանում ֆիլմերը շատ ավելի դժվար է դերասանի համար, որովհետև մենք չունենք այն գրիմը անգամ, որ դերասանը արտաքնապես տարբերվի։ Միանշանակ խաղը միշտ պետք է տարբերվես, պետք է նենց անես, որ քո խաղը տարբերվի, բայց ամեն դեպքում, երբ որ վիզուալ նայում ես ու նույն դերասանին ես տեսնում, անգամ մազը ես մի կողմ կամ այն մի կողմ, այդ ժամանակ
Միանշանակ այդ նույնացման process-ը լինում է, որ մարդ նայում ասում է, հա, էլի այս տղենա կամ նույն բանն է խաղալու, այդ ժամանակ ավելի բարդ է, որ դու կարողանաս ցույց տաս նոր կերպար, նորովի ցույց տաս այդ կերպարը, դրա համար, երբ որ քո նշած դերասանները, երբ որ նկարահանվում են, իրանք ֆիլմում արտաքնապես են նենց կերպարանը փոխվում, իսկ այդ նյուանսները, որոնք որ մենք ցավոք սրտի չունենք Հայաստանում։ Իսկ կերպարային ոչ մեկիս համար գաղտնիք չի, որ մեր ժողովուրդը մարդկանց նույնականացնում է իրենց դերերի հետ։ Ու շատ հաճախ դերասանները բացասական կերպարներ փորձում են չխաղալ։ Ես գիտեմ, որ դու համաձայնում ես նկարվել կինոյում, եթե դերական ու գլխավոր կերպար ես գրեթե միշտ։ Չէ, չէ, ես միշտ հակառակը, ես ասել եմ, որ ինձ ուղակի տալիս են, չգիտեմ, իմ դեմքի համար տալիս են, հա, հերոսի կերպար, բայց չկան փոքր դերեր, կան փոքր դերասաններ, այսինքն եթե դու դերասան ես, չկա ոչ փոքր դեր, ոչ լավ, ոչ վատ, այսինքն եթե դու սիրում ես քո մասնագիտությունը, քո համար պետքա տարբերություն չլինի, նենց չի, որ լավ դեր ես տանում ու միանշանակ պետքա սիրվես, քո դու այնքան վատ ես խաղում, որ չես սիրվում, ու ես չունեմ այդպիսի բան, որ պարտադիր պետքա լավ կերպար խաղամ, հերոս խաղամ, ես անգամ ուզեցել եմ վատ կերպար, եղել է Էլենի օրագիր հերոստասերալ կար, ես մտել էի 5-րդական կերպար էի մտել, գլխավոր չէի, գլխավոր խաղալուց հետո մտել էի 5-րդական կերպար ու այնտեղ խաղում էի ավելի վատ կերպար, վատ տղայի կերպար, բայց հետո այդ այնքան սիրվեց այդ կերպարը, որ եկավ առաջ, դարձավ գլխավոր, զույգը սիրվեց ու ինքը դարձավ բարի ուզած չուզած սցենարային առումով։ Նայ, ես գիտեմ, որ սկզբում քեզ համար շատ դժվար է եղել, սկզբում որպես դերասան դու նկարահանվել ես մասսայական տեսարաններում եւ այլն, ինչը բնականաբար իհարկե ցանկացած նորմալ դերասանի անցած ճանապարհը, ու այդ ժամանակ քեզ անհանգստացրել է կամ ինչ-որ առումով կոտրել նաեւ վերաբերմունքը ոչ առաջնային պլանի դերասանների նկատմամբ։ Գիտեմ, մի խոսքով նորմալ բացատրելով ասեմ, որ քեզ բավականաչափ ուշադրություն չեն դարձրել, բանի տեղ չեն դրել նկարահանման հրապարակում, հա։ Այդ պատմությունը ոչ մի անգամ ա եղել, այլ մի քանի անգամ, այսինքն այն ժամանակ, երբ որ ես գնում էի մասսայական տեսարանի մասնակցելու համար, ոչ միայն իմ, այլ իմ գործընկերների, այն մարդկանց, ովքեր նորեկներ էին, նոր սկսում էին, նկարվում էին mass-ով կեքի մեջ, միանշանակ մոտեցումը լրիվ այլ էր, այսինքն վերաբերվում էին նենց, որ գլխավոր դերասանը ամենավերևում նստած է, իսկ այդ մասսայական դերասանները կարային արևիտակ մնային, սոված լինեին, չգիտեմ, անգամ հասանելիք 3 կամ 5000 դրամը 6 ամիս հետո տային տվյալ մարդուն, այսինքն իմ համար այդ առաջի этаպում ամենաբարձ շրջանն էր, որ ես կամ պետքա հիասթափվեի այդ մասնագիտությունից, կամ պետքա հասկանայի, որ ոչինչ, սենց էլ է լինում, սա կյանք է ու պետքա չհիասթափվել այդ փոքր նյուանսներից։ Ու ինձ մոտ հենց այդպես էլ եղավ, ես չհիասթափվեցի ու հետո երբ որ ես հասա այն կետին, որտեղ որ տվյալ ժամանակաշրջանում այդ մարդիկ էին, ես այդ դաս քաղեցի իմ համար, որ հանկարծ ես ինձ այնքան հետևեմ, որ ես չդառնամ այդ տեսակ մարդ ու մարդկանց չվերաբերվեմ, եթե իրենք mass-ով կան, ուրեմն պետքա անգամ իրա բարևին մի տեսակ բարև տալ։ Իսկ դրան ես արժանացել եմ, որովհետև չգիտեմ։ Ովքեր էին այդ ժամանակ խաղում, ովքեր էին իրենց։ Ես հստակ անուններ չեմ տա, որովհետև դա իմ անձնական, կոպիտ ասած, իմ անձնական, իմ մասնագիտության մեջ խնդիրն է եղել, ու ես չեմ կարա տվյալ մարդկանց ասեմ ինչի համար, կյանքա տենց է եղել, բայց այդ ժամանակահատվածում մոտ 5 տարի առաջ, ովքեր որ նկարահանվում էին, ես բոլոր տեղերը համարյա mass-ովքա խաղացել եմ, ովքեր որ նկարվում էին, բոլոր գլխավոր հերոսները 90%-ը բոլորը այդպես էին, չկար ոչ մի տարբերություն, բոլորի մոտ կար այդ աստղային մեկ հիվանդությունը, որ չգիտեմ, մենք ուրիշ ենք, եթե մենք գլխավոր ենք խաղում, բայց հետո հասկանում ես, որ դու գալիս ես խաղում ես հետո գլխավոր դեր ու տվյալ մարդիկ արդեն իրանց մոտեցումը փոխում են, բայց մնում է այն մոտեցումը, որ իրանք էլի նույն ձև mass-ով կեքին վերաբերվում են նենց, ոնց որ իրանք մարդ չլինեն ընդհանրապես։ Լավ, ես հարգում եմ քո անուն չտալուց մեծ ցանկությունը եւ որոշումը, բայց ամեն դեպքում չեմ կարող չխոսել նաեւ շուկայի հարաբերություններից եւ մրցակցային շուկայից, ինչպես ասում են։ Երիտասարդ դերասաններ շատ չեն մեր ասպարեզում, մենք անունները գիտենք։ Ովքեր են ըստ քեզ ամենա գերագնահատված դերասանները մեր օրերում։ Ովքեր են ում անընդհատ ռեժիսորները տեսնում են
իսկ տաղաններին կամ մարդկանց, ովքեր այդ հնարավորությունը չունեն, այդպես էլ դուրս են մնում։ Եթե խոսենք գեղարվեստական ֆիլմերից, այդտեղ ոչ բան չկա, գեղարվեստական ֆիլմերի հիմնական գլխավոր դերասանները Խորեն Լևոնյան, Սոս Շանիբեկյան, ուրիշ մարդ տենց ես չեմ տեսել, կարելի ասել 90%-ը գեղարվեստական ֆիլմերի, ու սերիալների մասին չեմ խոսում, որովհետև սերիալները ամեն մի պրոդյուսեր ինքն է գտնում շահեկան, ավելի որ դերասանին վերցնի, գումարային ով է իրան ավելի հարմար, ուտեղ չեմ կարատամ գնահատական, թե որ տաղանդի համար են վերցնում, արտաքին տեսքի համար են վերցնում, բայց հիմնականում գեղարվեստական ֆիլմերում, օրինակ ես նկարանվել եմ մի գեղարվեստական ֆիլմում, որը մանկական էր, մի 6 տարի, 5-6 տարի առաջ եմ նկարանվել ու այսքան ժամանակ չեմ ունեցել անգամ առաջարկ ու խաղընկերներս, ովքեր որ խաղում են էլի սերիալներում գլխավոր դերեր եւ այլն, իրանք էլ չեն ունեցել։ Այսինքն մեր շուկայում կամ ֆիլմերը չեն նկարվում, կամ եթե նկարվում են, մենք համապատասխան չենք կամ այդ տարիքին չենք, չգիտեմ, չեմ կարող ասեմ։ Ինչ եմ անում ես, յուրաքանչյուր 2-7 առավոտ, երբ պարտնանում եմ քնից։ Անհամբեր սպասում եմ, թե երբ է գալու ուրբաթ երեկոն։ Այսօր արդեն ուրբաթ երեկո է եւ մենք գտնվում ենք Լոս Անջելեսում իմ ամենասիրած վայրերից մեկում, Oasis կամ Oasis ռեստորանում։ Այլևս պետք չէ թռնել Մայամի Բաուլի գնալու կամ կան Le Grand գնալու համար։ Կարող եք գալ Venice եւ արդյունքը նույնն է։ Այստեղ է լավագույն ուտելիքը, ես իսկապես հավաստիացնում եմ։ Այստեղ է լավագույն entertainment show-ն, ժամանցային show-ն, belly dancer-ներով, կրակներով show-ն, DJ-ը, ուտելիքի մասին էլ չեմ խոսում, ես հավաստիացնում եմ, որ սա լավագույն ուտելիքներից մեկն է հենց Լոս Անջելեսում։ Եվ ամենակարևորը, այստեղ են լավ էներգիա ու դրական մարդիկ։ Բոլորս էլ գիտենք, դա գաղտնիք չի, հատկապես ոլորտի մարդիկ, որ ամեն պրոդյուսեր կամ ամեն ռեժիսոր ունի իր սիրած թիմը կամ մի երկու դերասանի։ Սովորաբար դրանք անձնական հարաբերությունների հետ են կապված, կամ եթե դրանք խիստ անձնական էլ չեն, ապա գոնե մտերմիկ հարաբերությունների հետ են։ Սովորաբար հաջողության են հասնում են մարդիկ, ովքեր կարողանում են սողոսկել, հա։ Հիմա քո բնավորությանը դա չի համապատասխանում, թե քո մարդկային սկզբունքներին դա չի համապատասխանում, թե քո նպատակը դա չի։ Ամենաառաջի հերթին յուրաքանչյուր ոչ միայն մասնագիտական առումով, այլ յուրաքանչյուր շփման մեջ այդ տեսակը չեմ։ Ես այնտեղ եմ, որտեղ որ ես պետք է լինեմ ու դրա համար չեմ անում, բացի մասնագիտական ու արդար ճիշտ ճանապարով, այսինքն ծանոթ խառնել եւ այլն եւ այլն, ու միշտ մտածում եմ, ասում եմ, ես իմ մասնագիտության մեջ պետք է այնքան ժամանակ, ինչքան որ պետք եմ։ Եթե ես միշտ համեմատում եմ, եթե կա աշխարհի չեմպիոն բռնցքամարտիկ, ինքը պետքա պահի այդ այնքան ժամանակ, մինչև որ հասկանա ինքը, որ վերջ, արդեն չի կարելի ես մեկի հետ էլ մենամարտել ու կարողակրվել։ Պետքա միշտ պահել այդ կետը։ Իմ պարագայում ես չունեմ այդպիսի հերոստանգերություն կամ հստակ պրոդյուսեր, որի հետ թեկուզ բոլորի հետ լավ շփման մեջ եմ, լավ հարաբերությունների մեջ եմ, բայց չունեմ այնպիսի կետ, որտեղ որ ինձ օրինակ շատ են սիրում, ես միշտ տեղ եմ նկարվում կամ STV-ում եմ, ես բոլոր տեղերում նկարվել եմ, թե Արմենիա, Ռուսաստան։ Ես շատ տարբեր սերունդներ եմ տեսել դերասանների,
գոնե 3-ը տեսել եմ, քեզ նախորդող 2-ը, ու մի շատ հետաքրքիր կարմիր գծի նման, կարմիր թելի նման մի բան է անցնում, ովքեր որ միանգամից են հաջողության հասնում որևէ հեռուստասերիալով կամ որևէ նախագծով, հետո իրենց համար շատ դժվար է լինում, որովհետև նրանք միանգամից սովորում են այդ փառքին ու ուշադրությանը, եւ այսպես թե այնպես շուկան փոքր է դա նվազում է կամ հետաքրքրությունն է կորում կամ իսխալ ապուշ բան են ասում հարցազրույցների ընթացքում, ու հետո շատ դժվար է լինում այդ մարդկանց վերականգնել։ Այդ քո դեպքում հայտնությունը եկավ միանգամից, դու տեղափոխվեցիր Միացյալ Նահանգներ ու չգիտեիր թե չէ ինչ է լինելու, նկարվելու ես թե չես նկարվելու, իսկ հայտնությունը եւ փառքը նաեւ թմրանյութի ազատություն ունի, կախվածության առաջացնող զգացողություն, այ քեզ համար որքանով էր հեշտ հրաժարվել մի բանից գալով անորոշություն։ Այ հենց այդ է, որ միանշանակ հեշտ չի, որովհետև իմ սիրած մասնագիտությունն է, հեշտ չի հրաժարվել մասնագիտությունից, բայց ինձ համար հեշտ է հրաժարվել փառքից եւ այլն, եթե ես կյանքում ունեմ նպատակներ ու ես այդ նպատակների հետևից եմ միշտ գնում, բայց ամեն դեպքում սիրելով իմ մասնագիտությունը, ինձ մոտ այդ ճանաչված լինելու գաղափարը եկել է, հա, մի անգամից որևէ մի հեռուստասերիալից, բայց մինչև այդ իմ անցած ճանապարհը, այսինքն փոքր-փոքր մասսայական էպիզոդիկ տեղերում խաղալով, ես հասկացել եմ, որ հա, մի օր կգա այդ փառքը, քեզ կճանաչեն, քո հետ կնկարվեն, բայց այդ ճանապարհը, որով որ ես անցել եմ, ես այդ ճանապարհին սովորեցրել եմ, որ ես միշտ պետք է մնամ նույնը, որովհետև ես եղել է ժամանակ, որ սովորել եմ թատերական ինստիտուտում ու գումար չեմ ունեցել անգամ տրանսպորտի, որովհետև այդ օրվա գումարը ավել եմ ծախսել, չգիտեմ, սիգարետի եւ այլն, հաց ուտել կամ տղերքով միտեղ գնալ, ես ոտով եմ գնացել տուն, ու դրանք աստիճաններ էին, որոնք որ ես երբ որ նկարահանվում էի, ինձ արդեն ճանաչում էին, հա, ճիշտ է, դու չես կարողանում նստել տրանսպորտ, որովհետև ուշանում ես, որովհետև այդքան վեշը չես կարողանում տրանսպորտով հետը տանել, հետո ստիպված տաքսիով, ես այդ ճանապարհն եմ կամաց-կամաց անցել տրանսպորտով, ավտոբուսով, հետո տաքսիով, հետո նոր իմ առաջի մեքենան եմ գնել ու տենց կամաց-կամաց, ու այդ ճանապարհից հետո միանշանակ հասկանում ես, որ չի կարելի ուղղակի բարի բուն իմաստով, որ քեզ աստղայինը տանի, որովհետև ոնց հայտնվեցիր, տենց էլ կանհետանաս, որովհետև մարդիկ են քեզ սիրող ու մարդիկ են քեզ սարքում են, ինչ դու ես, եթե մարդիկ քեզ չսիրեն քո վերաբերմունքի համար, դու կլինես սովորական այն մեկը, ում հանդեպ տենց էին վարվում ու ճիշտ էին անում, որովհետև դու ես տենց դարձել, իսկ ստեղ գալու գաղափարը հաշատ դժվար ա եղել, ինչ որ չափ ժամանակավոր հրաժարվել իմ մասնագիտությունից, փարքաստու ստեղ ունեմ առաջարկ, հիմա նկարահանվում եմ, բայց ունեցել եմ նպատակ գալ այստեղ, գալ ու իմ նպատակը, ամենակարևոր նպատակը եղել է տուն, որովհետև ես տուն չունեի Հայաստանում, չնայած կային լուրեր, տարածվում էին, որ բենը գնացել է Շենքում ա տուն առել կամ ստեղ տունը առել, բայց ես տուն չունեի, ես վարձով եմ մնում, ու իմ նպատակն էր, որ ես գամ ու տուն ունենամ, ու հիմա փարքաստու իմ նպատակը իրականացել է, ես արդեն տուն ունեմ։ Շնորհավորում եմ։ Հայաստան վերադառնալու հետ կապված պլաններ կան, այսինքն բոլորը կարող են ասել հիմա, որ եթե տունն էր նպատակը, տան գումարը հավաքեիր, վերադառնայիր Հայաստան։ Հա, քանի որ կան տեխնիկական խնդիրներ, երբ որ դու գալիս ես ու չես կարա որոշակի ժամանակ հետո թողնես գնաս ու հույս ունենաս, որ մի օր կարողա էլի գաս տեղ, դրա համար չեմ կարող վերադառնալ հիմա, բայց ամեն դեպքում ստեղ մնալու գաղափարը չկա մոտս ամբողջ կյանքում, որովհետև թե մասնագիտական առումով, թե ուղղակի ես իմ Հայաստանը շատ եմ սիրում, բայց միշտ մտածում եմ, ասում եմ, որ տիեզերքը մարդուննա, որտեղ ուզում ես ապրի, որտեղ ուզում ես փորձի քեզ, ու դա վատ չի, երբ որ դու որոշ ժամանակով բացակայում ես քո երկրից կամ ինքդ քեզ ճիշտ ու լավ ապահովելու համար քո երկրից գնում ես ուրիշ տեղ, ուրիշ գործ ես անում, դա դուրեկան չի, բայց անձնական ընտրությունն է, եւ որևէ մեկը որևէ մեկին դատել այդ առումով չի կարող։ Չեմ ուզում հարցնել, թե տունը ոնց ես գնել, որովհետեւ եթե նոր մի ընտանիք, նորաստեղծ ընտանիք տուն է ունենում, դա արդեն իսկ մեր բոլորի հաղթանակն է, եթե խոսքը հայ ընտանիքի մասին է հատկապես, բայց շատերի մոտ սխալ կարծիք է ձևավորվում, դրա համար ուզում եմ թեթև այս մասին խոսենք, նաեւ որ այստեղ գալիս են, սկսում են ծառերից դոլարներ հավաքել, եւ չէ, միանշանակ
Այստեղ էլ հեշտ չի։ Չէ, ուզում եմ ավելի շատ ավելի մանրամասն բացատրենք, թե այստեղ էլ հեշտ չի, Հայաստանում էլ հեշտ չի, բայց երբ որ Հայաստանում հեշտ չի, դու չես աշխատում այն գումարը, որը ստեղ կարող ես աշխատել, իսկ ստեղ էլի հեշտ չի, դժվար է, բայց դու աշխատում ես մի փոքր ավել գումար, որը քո երկրում ինչ որ բան կարող է փոխել։ Ես ոչ թե ուզում գալիս ես, հա, հասկանում եմ, այլ հոգեբանական։ Հեսականցնեմ անգամ դրան։ Ստեղ գալիս ես ու չես, քո ասացի պես չես գալիս ծառերի վրայից այդ դոլարները քաղում, ստեղ գալիս ես, կարող ես դու գնաս, չգիտեմ, սենց ասեմ, պարկովշիկ աշխատել, դու կարող ես գնում ես Uber-ը քշում, տաքսի ես քշում, դու ամեն ինչ անում ես, ու ես փորձել եմ տարբեր-տարբեր գործեր, ես ստեղ աշխատել եմ ու աշխատում եմ ժամանակ առ ժամանակ, Uber եմ քշում, այսինքն տաքսի եմ քշում ստեղ ու նկարահանվում եմ, ու ինձ լավ եմ զգում, որովհետև ես նույն բանը իմ երկրում եմ արել, երբ որ ես դերասան չեմ եղել, ես ամեն գործ արել եմ, գնացել եմ բանվորության, ծմերուկ եմ ծախել, չգիտեմ, տարբեր-տարբեր գործեր եմ փորձել, որովհետև այդ ժամանակահատվածում պետք է եղել այդ, այսինքն դա միայն հարգանքի արժանի դա։ Իմ աշխատասիրությունը ինձ համար է կարևոր, ես պետք է անեմ, եթե ես գիտեմ, ես պետք է անեմ, ունեմ նպատակ, պետք է անպայման հասնեմ այդ նպատակին, ու փառկաստում միշտ ճակատս բարձր եմ հասնում այդ նպատակին, վատ բաներ չեմ անում, ոչ մեկից չեմ գողանում, այսինքն աշխատում եմ, ու հիմա եկել եմ այս երկրում ու փորձել եմ, աշխատել եմ տարբեր գործեր, ու հիմա արդեն փարքաստու եկելա նաև իմ մասնագիտական գործն ամիացել, որ ինձ օգնում է, ու ինչ որ չա բավարարված եմ, որ այս երկրում իմ մասնագիտությամբ նաև աշխատում եմ։ Շատ կարևոր բան ենք հիմա խոսում, հատկապես երիտասարդների համար, ովքեր մտածում են, որ ավելի լավ է ավելի երկար իրենց ծնողներից գումար վերցնեն, բայց չաշխատեն, մի բան, որ իրենց մասնագիտությունը չէ եւ այլն։ Այն նման օրինակները ինձ թվում է շատ լավ խորուրդ կարող են լինել, որ վաստակել գումար սեփական կրթի։ Միանշանակ, որովհետև նու Հայաստանում միշտ տենց է, մենք միշտ ասում ենք շնորհակալություն մեր ծնողներին, որովհետև մեր ծնողների պես ծնողներ մենք տեսնում ենք աշխարհում չկան, որովհետև իրանք մինչև կյանքի վերջը մեզ վերաբերվում են որպես իրենց երեխա, ու իրանք ամեն ինչ անում են, որ քո կյանքը, անգամ եթե երբ որ դու կայացած ես, իրանք թեկուզ զանգում են, ասում են՝ տաք ես հագնվել, դա այն ջերմությունն է, որը ուրիշ ոչ մի ազգում չես տեսնում։ Ամեն դեպքում կա նաև այս տեսակբան, որ պետք է հասկանալ, գիտակցել, որ դու արդեն հասուն ես ու պատասխան տալու ժամանակն է, դու այսինքն պետք է փորձես քո կյանքից հատված դնել քո ծնողների համար, քո հարազատների համար, ու դու իրանց ստեղծես այդ կոմֆորտը, այդ ամեն ինչը, ինչը որ եթե չեն կարողացել ստեղծեն քո համար, կամ ամեն ինչ արել են, բայց մի փոքր քիչ է եղել, բայց դու իրանց պետք է տաս ճիշտ պատասխանը, ու ես խորհուրդ կտամ բոլորին, որտեղ Ամերիկայում կփորձեն իրենց, Չինաստանում կփորձեն, իրանք ազատ են, որտեղ ուզում են թող գնան փորձեն, միանշանակ թող հասկանան, աշխատասեր մարդը ինքը չի կարա վատ մարդ լինի, երբ որ դու տեսնում ես, որ ես օրինակ ունեմ տենց օրինակներ, տեսնում 13-14 տարեկան տղան աշխատում անգամ ստեղ, ու գովելի, ասում եմ, այս տղեն ինքը աշխատում է, չի աշխատում նրա համար, իր հակուկապի ծերվում է, չի աշխատում նրա համար, որ ինքը էլ հացի փող չունեն, ինքը պետք է այդ փողը տանի հասցնի։ Չէ, ինքը ճիշտ է դաստիարակվում իմ համար։ Կան մարդիկ, ովքեր ուշ են աշխատում, բայց սովորում են։ Ամեն մարդ իր գործը պետք է անի։ Ձեզնից շատերը իհարկե կարող են պլանավորել, կարող են գտնել ավիատոմսեր եւ ամրագրել անգամ հյուրանոցներ, սակայն այդ ամենը իհարկե հենց տեղում ազդելու է ձեր նյարդերի վրա, գրպանի եւ միաժամանակ իհարկե հանգստի որակի։ Այդ առումով լավագույն մասնագետները աշխատում են Joy Tours and Travel ընկերությունում, որը արդեն տարիներ շարունակ էստեղ Լոս Անջելեսում ապահովում է մեր հայրենակիցների ու ոչ միայն նրանց հանգիստը, միաժամանակ իհարկե ուղևորություններ ինչպես Միացյալ Նահանգների ներսում, այնպես էլ Միացյալ Նահանգների սահմաններից դուրս, ու երևի ամենակարևորը Հայաստան ուղևորությունները Joy Tours and Travel-ի հետ միշտ հետաքրքիր են, փափուկ եւ իհարկե ապահով։ Այսօր մենք հենց այստեղ ենք, ինձ կօգնի Զարան, Զարա ողջույն։ Ողջույն մեր ջան։ Շատ շնորհակալ եմ, որ ժամանակ եք գտել այս ամենազբաղված ձեր ժամանակաշրջանում։ Զարա, ինձ ամենաշատը հետաքրքիր է, թե ինչպես եք կարողանում մշտապես երկար տարիների ընթացքում գոհացնել բոլորին եւ ուղարկել լավագույն վայրերը ամենամաչելի գներով։
շատ ճիշտ բան ես ասում, գոհացնել բոլորին շատ դժվար մի բան է, բայց միգուցե նրանով, որ մենք հոգ ենք տանում մեր հաճախորդների մասին սկզբից մինչև վերջ, այսինքն մեր գործը չի կայանում նրանում, որ մենք պարզապես վաճառք ենք անում, միգուցե այդպես թվա, բայց դա բոլորովին այդպես չի, մեր գործը customer service, հա, այսինքն հաճախորդների սպասարկում սկզբից մինչև վերջ, տոմսը գնելու պահից, այսինքն այն պահից, երբ նրանք մտնում են մեր օֆիս, մինչև ամբողջ նրանց ճանապարհությունը վերցված եւ երբ նրանք հետ են վերադառնում, նոր մենք շունչ ենք քաշում։ Ես կարող եմ նաեւ փաստել, որ բոլոր դեպքերում Joy Tours and Travel ընկերությունը ձեզ միայնակ չի թողի ամենատարբեր օդակայաններում եւ ամենատարբեր հյուրանոցներում օրվա ցանկացած ժամի ուղևորության ընթացքում նրանք հասանելի են եւ կարողանում են կոորդինացնել ամենը։ Զարա, սա շատ երևի կարեւոր հանգամանք է, որովհետեւ ինչ ենք մենք տեսնում ամենուր, մի անգամ գնում ես որևէ ինչոր ավիատոմս կամ հյուրանոցը սամրագրում ու հետո արդեն ինքդ պետք է գլուխ անես այդ ամենից։ Հավագույն դեպքում նրանք գունավոր մարկերով նշում են օդակայանը եւ ժամը։ Ձեր դեպքում այդ գունավոր մարկերը վերցրած գալիս եք։ Շատ հաճելի կլիներ, որ այդպես լիներ, մեր գործը շատ ավելի հեշտ կլիներ, որ դրանով ավարտվեր, բայց իհարկե ոչ, քանի որ միգուցե մենք ենք շատ ավելի պատասխանատվություն մեր վրա վերցնում, միգուցե, բայց մենք այդպես ենք աշխատում, մենք այլ կերպ չենք կարող, որտեվ մարդիկ ունեն այդ օգնության կարիքը, դրա համար էլ օգտվում են մեզանից, որովհետև եթե մարդիկ պատկերացնեն աշխարհը, պատկերացնեն ամեն ինչը շատ լավ, չեն ունեն այլևս մեր կարիքը։ Դրա համար մենք գտնում ենք, որ այո, մարդիկ պետք է ստանան այդ սերվիսը, պետք է ստանան աջակցությունը եւ ցավոք սրտի որ ժամին էլ որ դալին, ցավոք սրտի մեզ, բայց որ ժամին էլ դալինի, մենք այո մատուցում ենք այդ սերվիսը, որպեսզի մարդիկ իրենց ապահով զգան եւ պաշտպանված։ Դե դա հիանալի է։ Բոլորին խորհուրդ եմ տալիս նաեւ հետեւել Joy Tours and Travel-ի Instagram-յան էջին, Հակոբը եւ Զարան շատ են ճանապարհորդում, իրենց ճանապարհորդական լուսանկարներով ու վիդեոներով կիսվում են նաեւ մեզ հետ եւ այդ նույն որակի լավագույն մատչելի տարբերակներով հանգիստը կարող են ապահովել նաեւ ձեզ։ Lions Partners Insurance ընկերությունը առաջարկում է ապահովագրական ընկերությունների լավագույն փաթեթը։ Մենք իհարկե երբեմն այցելելով ապահովագրական ընկերություններ ընտրում ենք ստիպված, այսինքն մեզ առաջարկվող տարբերակները խիստ սահմանափակ են, որովհետև այդ ապահովագրական ընկերությունները աշխատում են խոշոր ընկերություններից ընդհանրապես մի քանիսի հետ։ Lions Partners Insurance-ը ապահովագրական ընկերությունների իսկական հանրախանութ է, որտեղ դուք կարող եք գտնել ամենալավ տարբերակները, ամենամատչելի եւ ամենաճշգրիտ գներով ու միաժամանակ իհարկե այն փաթեթները կարող են հարմար լինել ոչ միայն ձեր, այլ նաեւ ձեր ընտանիքի համար։ Երեք կարևոր հանգամանք, որը մշտապես ուշադրության կենտրոնում է Lions Partners Insurance ընկերությունում՝ ապահովություն, հարմար առաջարկներ եւ արագ լուծումներ։ Այս 3 տարբերակով Lions Partners Insurance ընկերությունը ընդամենը մի քանի օրում կլուծի ձեր կյանքի ապահովության կարևորությունը։ Ծնողները ամեն ինչ արել են, որ քո ու քո եղբոր կյանքը Հայաստանից դուրս Ռուսաստանում անցնի հնարավորինս բարեկեցիկ։ Նաեւ այնպես են արել, որ բոլոր ռիսկերից հնարավորինս հեռու լինեք։ Աշխատանքի առումով գիտեմ դուք խանութ եք ընտեղ ունեցել եւ ծնողներդ աշխատեցրել են եւ այլն եւ այլ։ Այդ տարիների դժվարության մասին։ Այդ տարիների դժվարությունը ես փոքր էի, բայց գիտակցում էի, որ ամենադժվար բանը իմ ծնողների համար էր։ Իմ մեծ եղբայրը ինձանից 2.5 տարի է մեծ, բայց մենք փոքր էինք ու ինքն էր ինձ պահում։ Իմ մաման պապան աշխատում էին մամաս խանութում, խանութ ունեինք, պապան ուրիշ բանում էր աշխատում, հիմնարկությունում էր աշխատում ու այդ ժամանակվանից իմ մեծ եղբոր վրա կար պարտականություն, որ ինքը պետքա ինձ խնամի, հաց տա, չգիտեմ ինչ անի, ես էլ շատ չար էի, տունը հիշում եմ մի անգամ պաժառ եմ տվել, ախպերս ձեռներով հանգցրեց, հետո եկան ինձ ծեծեցին, տնեցիկ, որտեղ մենք տանը մենակ էինք, անձեռոցիկը վառել էի ու գցել էի գետնին։ Դժվարությունները շատ էին ու կար այն դժվարությունը, որ մենք մեր երկրից հեռու էինք, ես տեսնում էի, որ իմ ծնողների համար էր դժվար։ Մոտ 9-10 տարի մնացինք այնտեղ ու վերադարձանք Հայաստան, որովհետև միակ բանը, որ ես միշտ հարցնում եմ ծնողներիս, թե ինչի համար վերադարձանք Հայաստան, իրանք ասում էին, մենք կարոտում էինք բոլորին, որովհետև արդեն ֆինանսական վիճակը նենց էր, որ մենք հանգիստ կարայինք ապրեինք ուրիշ երկրում,
ստեղծած ամեն ինչ կար, բայց մենք վերադարձանք ու ես անգամ գոհ եմ այդ որոշման համար։ Այնտեղ շատ հեշտ կլիներ նաև այդ տարիքում ընկնել սխալ հոսանքի վրա, սխալ ճանապարհ եւ այլն։ Ես այդ ժամանակ դա շատ կարևոր բան, իմ մաման մեզ երկուսի տանում էր դասի, ինքը նստում էր, հետ էր գալիս կամ մի հատ հարևանիկին ունենք, ինքն էր մեզ տանում դասի, պարտադիր մեր հետ ինչ որ մեկը պետքա գար, դպրոցում մնար մի քանի ժամ, որովհետև ես հիշում եմ առաջի դասարան, երկրորդ դասարան, իմ դասարանցիները ծխում էին, լիքը-լիքը բաներ էին անում, որոնք արդեն ամոթ անգամ ասեմ ինչ էին անում իրանք, բայց այդ տարիքից սկսած, այսինքն շատ հեշտ էր, որ մենք, չգիտեմ, սխալ ճանապարհով գնայինք, մանավանդ տղա երեխա, միանշանակ շեղվելը շատ հեշտ էր լինելու, բայց փառք Աստծո մենք այդ առումով էլ ունեցանք այն ճիշտ ուշադրությունը, որ հանկարծ սխալ ճանապարհով չգնանք, բայց նաև կարողա այն տարիքում, որտեղ տեղափոխվեցինք Հայաստան, այդ տարիքում եթե մենք մնայինք, կարողա անգամ այդ ուշադրությունը չփրկեր, որովհետև շրջապատը տենց բան է, երբ որ դու դուրս ես գալիս ու ընկնում ես վատ շրջապատ, դու ինքդ պետք է այնքան գիտակից լինես, որ չմտնես։ Իսկ մենք այդ վտանգավոր տարիները անցկացրեցինք արդեն մեր հայրենիքում։ Արդեն վերադառնալով Հայաստան, ընտրեցիր մասնագիտություն դպրոցից հետո, ավանդական ընտանիքներում բոլորս էլ գիտենք, որ դերասանի մասնագիտությունը հատկապես տղամարդու համար այնքան էլ չի ողջունվում, այո, ծնողների եղբոր, ընդհանրապես մեդիա մասնագիտությունները, նույնը նաև իմ ընտանիքի մասին կարող եմ ասել, որ այդպես է եղել առաջին հարվածը, առաջին ընդունելությունը, երևի թե այդ ինֆորմացիայի։ Այդ քո դեպքում եղբայրը ծնողներդ ինչպես ընդունեցին։ Պապաս, նույն սկզբանը ես չէի ընդունվել թատերական ինստիտուտ, ես գյուղ ինստիտուտ էի գնացել, բայց չէի սիրում այդ մասնագիտությունը, հետո 6 ամիս այնտեղ սովորելուց հետո դուրս եկա ու գնացի բանակ։ Բանակից հետո երբ որ եկա, միակ մարդը ով էս մասնագիտությանը համ խորհրդատու է եղել, համ կողմ է եղել, իմ մաման է եղել։ Պապան ու ախպերս միշտ ասում էին, արա թարգ ինչ դերասան, այ ախպեր։ Գնա մի հատ նորմալ բանով զբաղվի, ինչ դերասան, մազերը դզի բան, ու իմ մազերը վերև էի անում, դե այդ ժամանակ նենց չէր, որ ես արվեստի մեջ շատ կայ ու ես սիրում էի ու ինձ ասում էին չէ, բայց ես համոզում էի, տենց բան չկար, ուղղակի այն որ կողքից հա, տարաձայնությունները կային, մաման ասում էր չէ, թող գնա, ինքը սիրում է, ինքը հաստատ կարա, բայց ես ոչ սիրում էի, ոչ գիտեի այդ ինչ մասնագիտությունը, պապան ու ախպերս ասում էին թարգի թող էթա գնա նորմալ բան սովորի, ու հետո հասկացամ, որ ես արդեն այդ ճանապարհին արդեն սիրեցի այդ մասնագիտությունը, ու հետո արդեն իրանք էին ինձ ոգևորում, ասում էին չէ, ճիշտ ես արել, ընտրել ես, իրանք արդեն ասում էին ես գովազդը կանչել են, գնա նկարվի, ոչինչ, ասում էի չէ, գումարը շատ քիչ, գնա նկարվի, ասում էին ոչինչ, ու հիշում եմ առաջին գովազդը կարծեմ ինձ ասեցին 50,000 դրամ, ես ասեցի չէ, 70,000 դրամ, ու ասի մինչև չհամաձայնվեն, ես չեմ համաձայնվելու, պապան ասեց գնա նկարվի 50,000-ով, բան ասեցի չէ, իրանք կզանգեն հաստատ, բայց դե սպասում եմ, ասում եմ կարողա չզանգեն միամիտ, այդ 50-ից էլ կկտրվեմ, հետո զանգեցին, համաձայնվեցին ու գնացին նկարվեցին։ Այ հիմա ինչպես է հոնորարները քեզ մոտ։ Միշտ այդպես է, մարդիկ կամ ընտրում են հոնորարը մասնագիտորեն եւ անում են մի գործ, որը գուցե իրենց դուր չի գալիս, կամ սպասում են այնքան, մինչեւ համընկնի հոնորարն ու վերաբերակը։ Հա, մեր մասնագիտության մեջ միշտ տենց է, ասում են սցենար կամ ֆիլմը պետք է ունենա լավ սցենար կամ լավ բյուջե։ Հստակ բյուջե չեմ կարող ասել, որովհետև տարբեր են։ Գովազդա եղել, նկարվել եմ $1,000, գովազդա եղել, նկարվել եմ $2,000։ Նայած գովազդը, նայած ինչ գովազդ են ուզում, նայած ինչ կլիպա, նայած երկը քեզ դուր գալիս, ա չի գալիս, նայած այդ քեզ կվնասի, թե օգուտ կտա, կամ դու օգուտ կտաս այդ ամեն ինչին, թե ուղղակի պետք է մարդկանց գումար վերցնես, բայց օգուտ չտաս։ Դու երկար ես մտածում ինչ որ պրոյեկտ վերցնելուց, խոսքը ֆիլմի ու սցենարի մասին, սերիալի մասին։ Հա, ես սցենարը անպայման իմ համար ամեն առաջնային կարևոր բանը սցենարն է։ Ձեր վերջին ֆիլմը չեղարկվեց, մի քանի սերիա հետո կենսել եղավ, ինչներ պատճառը, սցենարը չէր։ Ես չհասկացա ինչներ պատճառը, ճիշտն ասած, որովհետև ֆիլմը կիսատ մնաց, չեմ կարող ասել ինչներ պատճառը, որ կիսատ մնաց, իմ կյանքում առաջին անգամ էր այդպիսի բան լինում, ու հենց այստեղ դա ընդհանրապես ցանկալի բան չէր, ես չէի ուզենա, որ տենց լիներ, բայց ամեն դեպքում ոչինչ, մտածում եմ լինում են, տենց բաներ էլ են լինում,
հիմա երկրորդ անգամ եմ մտել այդ ամեն ինչի մեջ ու փառք Աստծո դեռ ամեն ինչ լավ է, հույս ունեմ, որ այլ կյանքում չի լինի այդպիսի բան։ Սցենարը ամենակարևոր հանգամանքն է ինձ համար, առաջնային ես պետք է կարդամ սցենարը ու կապ չունի որ կերպարի ես կլինեմ, վատը կլինեմ, լավը կլինեմ, կարևորը որ դու կարողանաս քո հերոստատիտողին ճիշտը ներկայացնես, տալու բան լինի, այսինքն եթե դու պետք է նույն բանը անես թե անցած ֆիլմում թե հաջորդ ֆիլմում, միանշանակ, ու ես սիրում եմ, որ ինձ կանչում են կաստինգ, ես սիրում եմ, որ շատ-շատ մարդիկ կան, ասում են, դե լավ, դե ինչ կաստինգ, մեր տեղը գիտեն, բայց ես սիրում եմ կաստինգ, որովհետև ես սիրում եմ, որ ինձ հետ աշխատում են, ասում են, չէ, էսի փոխի, ես չեմ ուզում, որ միշտ ես ճիշտ լինեմ, ինչ խաղամ, ասեն, հա, լավ է, որովհետև ես տենց կմնամ կաղապարի մեջ ու կլինեմ միշտ նույնը, ինձ պետք է, որ ասեն, փոխի ստեղ, դու նույնն ես։ Նայում ես դու ընդհանրապես ֆիլմեր։ Ես միշտ զարմանում եմ ու բացահայտում ինձ համար հերթական անգամ, որ մեր դերասանները, երգիչները ընդհանրապես տեղյակ չեն միջազգային տենդենսներից, նոր պրեմիերաներից, ֆիլմերից եւ այլն։ Ես ժամանակի հետ է կապված, հետո գիտես ժամանակին շատ էին նայում ֆիլմեր, բայց երբ որ մի հատ վտանգավոր բան էլ կա, ֆիլմերը նայում ես կամ հեռուստասերիալ ես լավ նայում, ու հետո դու այդ փորձում ես բերես քո մոտ, քո մասնագիտության մեջ, քո երկրում, երբ որ ասում ես, օստեյք եք սենց անենք, ստեյ, ասում են, մի րոպե, մենք տենց ոչ բյուջե ունենք, ոչ մենք տենց կարանք վերաբերվենք քեզ որպես դերասան, ոչ, այսինքն դրանք ինչ-որ չափ անկատար երազանքներ են, երբ որ դու ֆիլմը նայում ես ու հասկանում ես, որ ախր մենք էլ կարանք, որովհետև մենք էլ ունենք լավ դերասաններ, մենք էլ ունենք լավ սցենար գրող, ուղղակի սցենարիստը չի գրում այս գեղեցիկ միջավայրը, գրում է ավելի փոքր տեղ, որտեվ բյուջե չկա այս ամեն ինչին։ Դա կերպարային էլ փորձենք հասկանալ, ամերիկյան բոլոր սերիալները, մեծ կինոները, որոնք դուրս են գալիս, գլխավոր դերասանները, գլխավոր դերակատարը կամ տղամարդը կամ կինը, ֆիլմում նկարահանվող, կամ ինչ-որ բան փոխելու նպատակ ունի այդ կերպարը, ինչ-որ բան սովորեցնելու, կամ հակառակ ինչ-որ զգացողություններ, բարձրագույն զգացողություններ արտնացնելու։ Մենք ինչպես երբեք, ինչպես երբևէ կարիք ունենք ազնվական կերպարների էկրաններից ու հերոսական կերպարների։ Մեր գլխավոր դերերը, գլխավոր կերպարները եւ սերիալում եւ մեծ կինոյում, դրանք պարզապես նպատակ ունեն նմանվելու մեծամասնությանը եւ ցույց տալու, թե ինչպիսին է այդ պահին ժողովուրդը։ Այսինքն մեր ուղղությունը, մտածելակերպը շատ տարբեր է։ Այ դու դա խնդիր չես համարում։ Միանշանակ ճիշտ ես նկատել, դա շատ կարեւոր խնդիր է, երբ որ մենք, եթե դու ինձ հարցնես կամ ես քեզ հարցնեմ, ունենք Հայաստանում այնպիսի մի ֆիլմ, որտեղ կա հերոս, որը այ այդ ինչ որ գերագույն, ինչ որ արժեքա ներկայացրել ու կամ դաստիրակումա ինչ որ սերունդ, ովքեր որ առաջնորդվում են այդ կերպարին հետևելով, մենք չունենք այդպիսի ֆիլմեր, իրանք կենցաղային են, որովհետև մեր ֆիլմերը հիմնականում կենցաղային են, ունենք պատերազմի մասին լավ, շատ լավ ֆիլմեր, որտեղ կերպարները շատ լավն են, ամեն ինչը շատ լավն է, բայց դու փորձել ես ինչ-որ բան փոխես։ Օրինակ, երբ դու գնաս եւ առաջարկես ձեր սիրելի եւ մեր սիրելի սցենարիստերին, օրինակ Անուշին, ասես, Անուշ ջան, արի նստենք միասին սցենարը փորձենք իրար հետ փոխել, շատ լավ, պահպանում ենք ամեն ինչ, ինչ գրված է, որպեսզի տրամաբանական թելը չփոխվի, բայց ավելացնում ենք կողքից գծեր, որոնք կարող են ինչ-որ զգացողություններ, բարձր արժեքներ առաջացնել, արտնացնել լսարանին։ Ես որպես դերասան փորձել եմ շատ սցենարիստների հետ, ուղղակի սցենարիստները տալիս են մի պատասխան, որ չենք կարող, որովհետև կան լիքը որովհետևներ, լիքը պատճառներ, ինչի համար չենք կարող մենք, չկա ֆինանս, չկա բյուջե, էս եթե լինի, էս գիծը պետք է ավելանա, դրա համար էս չունենք, էս չունենք, էս չունենք, այսինքն այնքան բան է գալիս, որ դու ինքդ ասում ես, լավ, օքե, նկարեք այն ինչ որ դուք նկարում եք, ուղղակի բոլոր սերիալները նման են իրար, մենք չունենք իրոք նենց սերիալ, որ նայես այդ հերոսը ամբողջ Հայաստանով մեկ այդ հերոսի մասին քննարկեն, ինքը բացատրություն տա իր կերպարը ինչի համար, այսինքն խորանալու ոչ մի բան չկա, որովհետև մենք մենակ նկարում ենք կենցաղ, կան հարուստ ու աղքատներ, հարուստը սիրահարվում աղքատին կամ աղքատը սիրահարվում է հարուստին, կամ
Այսինքն չկան գաղտնիկներ, որոնք հետո բացահայտվում են, որ ֆիլմը նայելուց ասես լուրջ, էսի էս էր, հապաստորեն սրա աղբերը էս մարդն է եղել, մենք շատ շատ ասենք չգիտեմ, նկարենք կենցաղ, որտեղ որ օրինակ 20 տարի հետո ես քո մաման եմ, գիտես, ու սենց էս անգամ այդ բացահայտումները չունենք, ամեն ինչ շատ պարզ է, երբ որ դու առաջին սերիալն նայես, յուրաքանչյուր սերիալի դու արդեն հասկանաս ինչա կատարվում, ու 300 սերիա ենքում դու արդեն գիտես ինչա լինելու, ձգվելու է, դրա համար ժողովուրդը ինչ որտեղ բողոքում է, որ այնքան եք ձգել, որտեվ ամենաառաջնային խնդիրը այն է, որ մենք սերիալը կամ կինոն սկսելուց, ու կինոն սկսելուց առաջ չի ասի, բայց սերիալը սկսելուց առաջ մենք վերջնական սցենար չունենք, այսինքն գրվում է նկարում են ընթացքում, իսկ ամբողջ աշխարհում սցենարը գրվում է, կարդում են, վրայով անցնում են, հասկանում են ինչն է ավել, ինչն է պակաս, կերպարը գիտի առաջի սերիայում ինչ է անելու, զարգացման ժամանակ ինչ է լինելու, կուլմինացիան ինչ է լինելու, ինքը խաղում է տենց, իսկ մենք այսօր խաղում ենք սենց, վաղը մի հատ, չգիտեմ, կարող է մի հատ լավ կերպար են գտել, այդ կերպարը մտնում է, ու իմ հետ դառնում է թշնամի, բայց իմ գիծը նենց էր, որ ես օրինակ շատ լավն էի ու այդ կերպարի հետ չէի կարավարտում։ Ես այդ ամեն ինչը հասկանում եմ, բայց նաև քիչ առաջ դու քո խոսքում ասացիր, որ ժամանակի խնդիր է, երբ դուք չեք նայում այն ինչ, որ կատարվում է մեծ էկրաններին, համաշխարհային էկրաններին։ Ես դա վերագրում եմ մասնագիտությունը բավականաչափ լուրջ չընդունելուն կամ չսիրելուն, որովհետև ինձ համար իսկապես դժվար է պատկերացնել, որ երբ ես հարցնում եմ երիտասարդ դերասաններին ձեր տեսած վերջին հեռուստասերիալ համաշխարհային որն է, եւ բացի Մանի Հեյստից իրենք որևէ բան ասել էլ չեն կարող, հիմա չեմ ուզում քեզ հարցնել, ասենք Netflix-ի կամ HBO-ի չէ, օրինակ ես նայել եմ ամբողջ աշխարհը, ես էդ էլ կա, որ նայել եմ ամբողջ աշխարհը, ինչ որ նայում էր Իգրա Պրիստոլով, ես ինձ վաբշե դուր չեկավ, ընդհանրապես դուր չեկավ, ես հասկանում եմ դու ինչ ես ասում, բայց ես դու էլ հասկանաս ինչ, հա ես էլ եմ հասկանում, շատ լավ, մի կրկն օրինակեք Բեթմենի կերպարը, որը խաղում է Ռոբերտ Փեթինսոնը, բայց այդ Բեթմենը նայելով դու չես կարող որպես դերասան մի փոքր ինչ որ մի բան չսովորես որպես հերոսական կերպար մարմնավորող դերասան, միանշանակ, բայց այ հենց եկանք նորից իմ խոսքին, շատ ու շատ ֆիլմեր կան, որոնք որ ես նայել եմ ու դրանք ինձ մասնագիտական բան տվել են, բայց ես չեմ կարող դա օգտագործեմ ու մի տեսակ դառնում է անիմաստ այդ ֆիլմը նայել, բայց հետո դրանից հետո ոչ մի զարգացում մասնագիտական առումով չունենալ, որովհետև մենք ունենք այն, ինչ որ մենք ունենք, ու ամեն ինչ շատ սահմանափակ է, ավելի քան սահմանափակ է, ես չեմ խոսում նրա մասին, որ դերասանը չունի այն վերաբերմունքը, ինչ ասենք Ամերիկայում նկարվելուց կամ Բոլիվուդում նկարվելուց, ասենք հնդիկ դերասաններ ունեն, ես դրա մասին չեմ խոսում, ոքի մասնագիտական առումով մի բան չսովորել, ես օրինակ իմ օրինակով կարող եմ քեզ ասել, պարզա ոտքով էլ բոմբ գցեմ, օպրային չեմ կարող նմանվել, բայց իրան նայելուց ես սովորում չդատել մարդկանց, որտեղ նա կյանքում չդատում, օրինակ դուք չեք նայում ինչ-որ ֆիլմ, ինչ-որ բան սովորելու համար, ես նայում եմ ֆիլմեր միայն խաղը, եթե ինձ պետք է խաղի առումով, այսինքն մի բան վերցնել, հասկանալ պաուզան ինչ բան է, ինչքան լիքն է այդ պաուզան, ես այտենց մասնագիտական բաներ վերցնում եմ, իսկ ուրիշ պարագաներում ես ուղղակի ֆիլմը նայում եմ բավականություն ստանալու համար, ֆիլմը նայում եմ հասկանում եմ ինչ տեխնիկայով են նկարել կամ ոնց են ստացել այս ամենը, ես տենց այդ նյուանսները փոքր գտնում եմ կամ նայում եմ, բայց երբ որ դու նայես որևիցե աշխարհահռչակ մի հաղորդավարի, ում հաղորդում ամբողջ աշխարհը դիտում է ամեն օր, դու կարող ես վերցնել ու հստակ նույն բանը անել, որովհետև դա կախված է քեզանից, միայն քեզանից, թե դու ոնց մարդուն հարցը կտաս ու ինչ իրավիճակի մեջ կդնես, ինչքան հետաքրքիր կարա լինի քո հաղորդումը, երբ որ ստեղից մի հատ շատ հայտնի ինչ որ մեկը դուրս գա, բայց ես չեմ կարող, որովհետև իմը սահմանափակ է, որովհետև ֆիլմը դա անձնակազմն է, մենակ ես չեմ, այսինքն դա դերասաններն են, տեխնիկական խումբն է, պրոդյուսերն է, գումարն է։ Ողջույն, մենք կրկին գտնվում ենք Venus Gifts խանութ սրահում, որտեղ ինչպես գիտեք ներկայացված է ամենանրբաճաշակ սուվենիրներից, հուշանվերներից մինչև ամենագեղեցիկ սպասքը։ Այս անգամ մենք խոսելու ենք Բակարա ապրանքանշից, որը ունի տասնամյակների, հարյուրամյակների պատմություն
Եվ ինչպես գիտեք, իհարկե բակարայի ամենաթարմ, ամենաթեժ տեսականի ներկայացվածը հենց Venus Gifts-ում։ Այս անգամ ձեզ ներկայացնելու ենք Butterfly Collection-ը, Butterfly հավաքածուն, որը ներկայացնում է հենց թիթեռնիկների ամենատարբեր երանգները։ Սրանք ունեն 100-ամյակի պատմություն եւ իհարկե ես գիտեմ մարդկանց, ովքեր անգամ համարում են կոլեկցիոներներ, ովքեր հենց հավաքում են այս թիթեռները։ Ֆանտաստիկ տեսականի ներկայացվածը հենց Venus Gifts-ում։ Եվ եթե շարժվենք առաջ, ապա կնկատենք, որ այստեղ ներկայացվածը երիտասարդների համար նախատեսված հուշանվերների լավագույն հավաքածու։ Իմ հետևորդների շարքում կան բազմաթիվ երիտասարդներ, ովքեր կոլեկցիոներներ են նաև այս արջուկների։ Հենց դիզայները ստեղծել է ճանապակել լավագույն տարբերակ այս արջուկների բակարա ապրանքանշի համար, որի ամենալայն տեսականի ներկայացվածը Venus Gifts խանութ սրահում։ Վերջում մի բան հավելենք նաև, որ Venus Gifts-ում կա բակարայի lighting-ի, այսինքն ջահերի եւ լուսավորման լավագույն ու ամենալայն տարբերակը, այնպես որ իհարկե վստահ եմ, որ բազմաթիվ գեղեցիկ տների ինտերիերը կհամալրի նաև այս գեղեցիկ ջահը։ Այցելեք նշմամբ, հղմամբ, հասցեով և զանգահարեք նաև, այստեղ ձեր բոլոր հարցերին կպատասխանեմ։ Եթե վստահում եք ինձ, վստահեք նաև Venus Gifts-ին։ Մեզնից յուրաքանչյուրը ունի այս կամ այն ոլորտից լավ հասկացող ընկեր, և մշտապես մենք խորհուրդներ ենք հարցնում այս կամ այն թեմայի վերաբերյալ մեր ընկերներին։ Խոհարարական ու գուրմե թեմաներով լավ հասկացող իմ ընկերներից մեկը վերջերս ինձ տվեց Խավիար ըն դելիկատեսը խանութ սրահի այցե քարտը ու ասաց, որ ես անպայման պետք է գամ այստեղ, որովհետև այստեղ են վաճառում ու պատրաստում ամենահամեղ ուտեստները, լինեն դրանք աղցաններ թե տաք ուտեստներ, մամայի պատրաստած բորշը կամ տատիկի փակած պահածոն։ Իսկ այս խանութը հատկապես հայտնի է նաև սև ու կարմիր խավիարի ներմուծմամբ ու վաճառքով։ Այնպես որ եկեք միասին բարձենք, հասցեն գտնվում է North Hollywood-ում, դուք տեսնում եք էկրանի ներքևի հատվածում, ես Glendale-ից քշել եմ այստեղ ու հասել, պարզելու համար արժեր արդյոք, թե ոչ։ Ձեզնից շատերը կարոտել են ոչ միայն մամայի պատրաստած բորշը կամ տաք ուտեստները, որ այս խանութում դուք կգտնեք, այլ նաև տատիկի պահածոները, որոնք իհարկե այս խանութում առկա են։ Դրանք ներմուծվում են Ռուսաստանից, Ուկրաինայից ու Հայաստանից։ Այս մեկը օրինակ Բաբուշկինը տատիկի պահածոներից է։ Իհարկե մեզնից քչերը ունեն ժամանակ ու տաղանդ պատրաստելու համով աղցաններ, տոլմա, թթու դնել եւ այլն։ Այս պարագայում մեզ օգնության է հասնում հենց այս խանութ սրահը, որտեղ առկա են եւ լավագույն թթուները հայկական, միջին արևելյան ուտեստները, աղցանները եւ իհարկե ամենակարևորը թփով ու կաղամբով տոլմաները։ Լինի սեղանը տոնական թե առօրյա, յուրաքանչյուր պարագայում տաք ուտեստները ամենակարևոր բաղադրիչներից մեկն են։ Այս խանութ սրահում հենց իրենք են համեղ պատրաստում այս տաք ուտեստները, մսից, ձկան ամենատարբեր տեսականիները եւ իհարկե այդ ամենը բավականին մատչելի ու հարմարավետ գնով։ Ժողովուրդ, այս խանութ գալիս են իհարկե լավագույն ապրանքատեսականին գնելու համար, լավագույն բանջարեղենը, լավագույն մրգերը, լավագույն արդեն պատրաստի ուտելիքը, բայց ամենակարևորը Խավիար ըն դելիկատեսն խանութ գալիս են հիմնականում գնելու կարմիր ու սև խավիարի լավագույն տեսականին մի քանի ընկերություններից։ Իսկ ահա Փավա կոչվող սև խավիարի ընկերությունը հենց այս խանութ սրահն է ներմուծում Միացյալ Նահանգներ։ Վստահեք մեզ եւ իհարկե հենց եկեք այս խանութ փորձելու համար իրենց սև ու կարմիր խավիարը։ Խավիար ըն դելիկատեսն խանութ սրահը 1995 թվականից ներմուծում է սև ու կարմիր խավիար եւ հանդիսանում է Փավա խավիարների ընկերության բացառիկ ներկայացուցիչը Լոս Անջելեսում։ Արագ,
համեղ ու ամենակարևորը որակյալ մթերքից։ Այս երեք բաղադրիչները ինձ համար ամենակարևորն են, որովհետև տանը ես չեմ պատրաստում։ Փոխարենը իհարկե, այսուհետև գիտեմ, թե ուր եմ գալու համեղ ուտելիքների համար։ Ցանկացած դերասանի համար շատ կարևոր է նաև բեմում ներկայանալը։ Հաճախ այդ էներգիան շատ տարբեր է էկրանից այն կողմ փոխանցել, միշտ չի որ ստացվում ասելիքդ։ Բեմը քեզ հոգի հարազատ է, թե էկրանն ավելի։ Միանշանակ երկուսն էլ հարազատ են ու երկուսն էլ տարբեր են։ Բեմը ավելի կենթանի արվեստ է, այսինքն ամեն ինչ օնլայն է ու միանշանակ դու ստանում ես քո խաղացածի արդյունքը, գնահատականը հենց այդ րոպեին, երբ որ դու 5-6 ամիս տանջվում ես մի ներկայացման վրա, 1 ժամ ցույց ես տալիս ու 3 րոպե վայելում ես, ու արժի այդ հաճույքը վայելել ու տանջվել այդքան։ Ես եղել է, որ խաղացել եմ թատրոնում, խաղացել եմ մի քանի ներկայացումներում, բայց հիմնական գրանցված թատրոնում երբեք չեմ եղել, բայց միշտ ցանկությունը եղել է։ Ուղղակի համատեղել սերիալի հետ միանշանակ չէր լինում, բացի այդ շատ վատ է, երբ որ թատրոնի ֆինանսական վիճակը այնքան կայուն չի, որ մարդիկ չմտածեն սերիալ թե թատրոն, միանշանակ ընտրեն թատրոնը, որովհետև այդտեղ ամեն ինչ ավելի ուրիշ է ու ավելի ճիշտ է ընթանում, քան սերիալում։ Պեն, կա հայկական արտադրության մի ֆիլմ, որը նայելուց դու մտածել ես, որ այս ֆիլմում ես պիտի խաղայ ու այս դերը իմը պիտի լիներ։ Հա, ինձ թվում է կա, հա։ Որն է։ Չեմ ասել, այս դերը պետք է ես խաղայ, բայց եղել է ֆիլմ, որ ես ասել եմ, այդ պատմություն փոքր քաղաքում շատ-շատ եմ սիրում այդ ֆիլմը, օրինակ ես այդտեղ յուրաքանչյուր կերպար կուզենայի խաղայ։ Այսինքն այդ հիմնական գործողությունները, որտեղ տեղի ունենում են, ես այդ կուզենայի, կամ Կորած Լյակոսյանը մեզ հիմա դիտում է, հաշվի առ Բենի առաջարկը, Կորած մոլորվածը Հայաստանում, այդ ֆիլմն էլ շատ սիրում, այդ ֆիլմն էլ շատ լավ, այսինքն ինձ դուր են գալիս տվյալ սյուժեով, տվյալ սցենարով ֆիլմերը Հայաստանում, որովհետև մեզ մոտ շատ լավ է այդ ստացվում, ինչ որ չափ մեզ մոտ հումորային ֆիլմերը ստացվում են, բայց մենք չունենք, ասենք, միշտ այդ օրինակն եմ բերում, 3 մետրը над уровнем неба, երևի տեսել ես այդ ֆիլմը, ես սիրում եմ այդ ժանրը, սիրում եմ այդ տեսակ հերոսներին, հա, փիլիսոփայական ինչ-որ ուղղություն, այսինքն այդ դրաման շատ է, այ շատ լավ բան ասացիր, մյուս հարցը էլ դրա մասին էր, մեզ մոտ ստացվում է կինոն կամ շատ կոմերցիոն, որը նման այն ինչ-որ սիտկոմի, և ստացվում է կինո, որը խիստ փառատոնային է, մենք չունենք մեջտեղը, այդ քո ասած մեջտեղը չունենք, դա ի՞նչ ես կարծում, ում պրոբլեմն է ոլորտում։ Հավատա, այդ դրա հետ կապված չկա խնդիր, այսինքն դա այդքան էլ բյուջեի հետ չի կապված, դա լավ սցենար է պետք գրել, օրինակ մենք չունենք թիկնապահի մասին երբևիցե ֆիլմ, հերոստասերիալ անգամ, ես միշտ ասում եմ, ժողովուրդ շատ հետաքրքիր գաղափար է, երբ որ ասենք թիկնապահի հետ մասին լինի այդ կինոն ու իր գործողությունները, դրա մեջ դու կարող ես դնել համ սեր, համ ինչ որտեղ կռիվ կինո լինի, որ այդ մասան էլ կնայի այդ կինոն, ամեն ինչ կարա կատակերգությունը լինի։ Դու ես համար բացահայտել Վիթնի Հյուստոն ֆիլմը։ Չէ, ուզում եմ ասեմ, միշտ ասում եմ, որ չունենք այդ չունենք, կարելի է տենց բան, այդ քո ասած միջինն է, մենք կամ նկարում ենք կատակերգություն, կամ նկարում ենք սիտքոմ, որտեղ այնքան շատ գովազդա լինում, որ մարդիկ հոգնում են, էլ եմ հասկանում, ես ինքս եմ նկարվել սիտքոմում ու գովազները եղել են, բայց էդ էլ է կախված բյուջեից, որովհետև մարդիկ հովանավորից գումար են վերցրել, բա պետքա ցույց տան դա։ Ու եթե ես չհարցնեմ զրույցի ընթացքում քո անձնական կյանքից, քո երկրպագուհիները հաստատ ինձ չեն ների, գիտեմ, որ պապա ես դառնալու, դա նորություն է, որը վստահ եմ նաև ուրախությամբ կիսում են քո հետևորդներ ու մարդիկ, ովքեր քեզ սիրում են, այդ զգացողությունների թոքեվիճակի մասին։ Ասում են, այդ ժամանակ կյանքդ փոխվում է, երբ որ ունենում ես երեխային, միանշանակ գիտեմ արդեն, որ փոխվելու է, բայց արդեն փոխվել է ինչ-որ առումով, էլ ավելի պատասխանատվություն է գալիս քո վրա, որ շուտով մի հատ մարդու կա հայտնվելու, ու մասին դու պետք է հոգ տանես, պետք է զգուշ լինես, հիմիկվանից են, որ մտնում ենք, նայում ենք, բա որ
փորի վրա ճիշտ պարկացնել, թե մեջքի վրա ճիշտ պարկացնել, էսա պետք անել, բայց էս սխալա, բան բարուր անելը սխալա կամ էսա ճիշտ, դրանք հետաքրքիր էտապ եմ հիմա ապրում, որ գիտեմ պապերս փոխող պապաներից պապ, ես լինելու թե չէ։ Միանշանակ ամեն հարցով ես այն որ պետքա իմ երեխուն իրա կողք կլինեմ, ամեն ինչով փորձեմ օգնեմ, այդ ինձ հետաքրքիրա։ Միանշանակ հիմիկվա պապաները բոլորն էլ ամեն ինչով օգնում են, համ պամպերս են փոխում, համ 3 ժամով պահում են երեխուն։ Անոնը որոշել եք արդեն երեխ։ Չէ, միակ բանը, որ հələ չենք որոշել, ունեինք ֆավորիտ անուններ, մի անունը Ստեֆանի էր, բայց մեր Մանոն, մեր ընկեր Մանոն, հա, երեխա ունեցա, որ աղջիկ անունը դրեց Ստեֆանի, հիմա մտածում ենք արժի նույն անունը դնենք, թե չէ, չնայած իրանք ասում են, որ ոչ մի խնդիր, կարակ նույնը դնեք, բայց ֆավորիտ անունների մեջ այդ է, դեռ չենք դրել։ Ես միշտ ասում եմ, պետք է մարդու դեմքին, երեխու դեմքին նայես, որ հասկանաս ինչ անուն ես ասում իրան, որովհետև կա դեպք, որ նայում ես, հետո այդ երեխեն, չգիտեմ, մեծանում է կամ ծնվում է, ասում ես, այս անունը չի սազում ես մարդուն, էլի, հաստունքերով ասենք։ Մեկնաբանությունների բաժնում գրեք ձեր առաջարկան, դա շատ հետաքրքիր կլինի եւ հուսով եմ նաեւ բենը ժամանակ կունենա եւ կընթերցի ձեր առաջարկները։ Ես շատ ուրախ եմ, որ մենք այսօր հանդիպեցինք։ Ես շատ։ Քո այդ առաջին հեռախոսազանգից շատ անմիջական, շատ պարզ, շատ դրական տպավորություն ես թողել այսօրվա զրույցի եւս։ Շատ մերսի։ Եւ որքան շատ լինեն քեզ նման մարդիկ ոլորտում, այնքան ավելի հեշտ ու ավելի լավ կլինի, ինձ թվում է, վերջնական արդյունքը աշխատանքի շնորհակալություն։ Մերսի շատ։ Ձեզ էլ բարի եթեր, թող միշտ կարծիք չձևավորվի, միշտ մինչև հաղորդման գալը, ինձ լիքը մարդ ասում են, օ, այնտեղ նենց հարցեր են լինում, որ կարողա չգիտեմ վատ դրության մեջ ընկնես, բայց ամեն մեկը ունի իր ճիշտ պատմությունը։ Շնորհակալ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Իմ կողքին այս պահին ամենահայտնի մեյքափ արտիստներից մեկը Ալիսա Թախանյանը։ Ողջույն Ալիս։ Ողջույն Մհերջա։ Դուք չեք դադարում մեզ ու մեր հետևորդներին զարմացնել այս անգամ արդեն նոր location-ի ու հիանալի George Cot Academy-ի բացման կապակցությամբ։ Շնորհավորանքներ եմ ընդունեք։ Շնորհակալ եմ։ Եվ պատմեք, թե ինչպիսին է լինելու այս գեղեցիկ ակադեմիան։ Յա։ Այսօր շատ ուրախ եմ եսի, քանի որ տարիներ նեղությունը արդեն այսօր պատասխան ստացա եւ մի քիչ բացատրեմ, որ ինչպես են ծանոթացել Ջորջի հետ։ Ջորջ Քոթը ինքը շատ հայտնի հերսայլիստ է, որ ապրում է Սոչիում, եւ ես եղամ իր օրգանայզերը 2016-ին։ Սա ծանոթացանք, ունեցանք շատ մեծ շոու իր համար Գլենդելում եւ actually Los Angeles եւ New York-ում։ Այդպիսի ծանոթարարությունից հետո մենք սկսանք իրար հետ ավելի շատ խորը աշխատանքի մասին խոսել եւ որոշեցինք, որ ունենանք իր դպրոցը Ամերիկայում, քանի որ ինքը շատ հայտնի է, կարող եմ ասեմ, լրիվ երկրագունդին է։ Այո, Գյորգին աշխարհահռչակ վարսահարդար է, ում դասընթացներին հետևում են ամենատարբեր քաղաքներում, Եվրոպայում, Միացյալ Նահանգներում արդեն, Հայաստանում եւս։ Այ ինչպես ստացվեց, որ Գյորգին վստահեց հենց ձեզ իր ակադեմիան, որովհետև դա մեծ պատասխանատվություն է նաև։ Էդի աստու կամքն էր, ի կարծիքով։ Ջորջին ինքը շատ հմուտ արտիստ է եւ ամեն մեկի հետ չի աշխատում, մհեր։ Եվ կարող եմ ասեմ, էդի շատ մեծ բախտ էր ինձի, որ ընդունավ լինեմ իր օրգանայզերը։ Եվ որ իրար հետ աշխատանք, ինքը տեսավ իմ նեղությունները, իմ աշխատանքը, ու ես ըլքե իրան արդեն ավելի շատ, ու դրա համար մենք որոշեցինք 2016-ից, որ մենք ունենանք իր դպրոցը United States-ում եւ կոչվի George Cot Academy USA։ Եվ 2022-ին մենք ստացանք այդ հնարավորությունը, եւ այսօր մենք ունենք, այսինքն 6 ամիս մենք արդեն աշխատել ենք դպրոցը, եւ այսօր մենք կատարում ենք grand opening-ը։ Cheers to Georgie from Los Angeles.
grand opening of George Gold Academy USA. We miss you, we love you, and we're going to see you very, very soon. Որքան են տևում դասընթացները, որքան ժամանակ է պետք այդ ցանկալի, բաղձալի դիպլոմը, լայսենսը իրավունքը ստանալու համար։ Դասընթացները ունենք 1 տարով, վարձարդարների համար դասընթացները 1 տարի են, էսթետիշենների համար դասընթացները 6 ամիս են, մանիկյուրի համար 4 ամիս են, բայց մենք ունենք նաև կրճատած օրեր, շաբաթական 2 օր, որը հնարավորություն է տալիս եւ աշխատել եւ զուգահեռ սովորել։ Եթե Լոս Անջելեսում վատագույն վարորդների մրցույթ կազմակերպվի, ես հաստատ երկրորդ տեղը կզբաղեցնեմ։ Ինչի երկրորդ տեղը, որովհետև առաջին տեղի համար հաստատ չեմ ձգի մի սխալ բան կանեմ այնտեղ, ու առաջին տեղը ինձ չեն տա ամենավատ վարորդների։ Ինձ ամենաշատը այս քաղաքում Լոս Անջելեսում հարկավոր է body shop կոչված, այսինքն ավտո վերականգնման եւ ավտոյի վերանորոգման տեղ։ Եվ այդ առումով իհարկե մենք գտնվում ենք լավագույն վայրում, արդեն փորձից սեփական կարող եմ ասել, Competition Collision Center, այստեղ ամենակարևորը աշխատում են մեր հայրենակիցները, ովքեր աշխատում են շատ սրտացավ, մաքուր, այստեղ է նաև Մանոն, Էմանուել Վարդանյանը, ով ներկայացնում է հենց Collision Center-ը։ Ման, ինչա հարկավոր մարդկանց դիմելու համար Competition Collision Center։ Նախ մեր ջան, ես ուզում եմ հաստատեմ քո ասածը, որովհետև ոնց չէ, դու ամիսը գոնե մի անգամ զանգում ես, ասում ես, ման ջան, շտապ պետքա մեքենա սարքենք, վնասվածք ունի, բերում ես, գիտես, ոնց որ միշտ 3 օրվա ընթացքում մաքսիմում սարքում ենք, եթե մեքենան մեծ խնդիրներ ունի, տևում է մոտ մի շաբաթ, բայց պատրաստում ենք այնպեսին մեքենան այնպես ենք ֆիքսում, որ խնդիրներ չունենան, հաճախորդը հետ չգա, չասի, որ գիտեք ինչ կա, այս ինչ մասը լավ չի պատրաստվել։ Գեղեցիկ ֆիքսում ենք ամեն ինչ նորմալ, որ հաճախորդը գոհ լինի, մենք էլ գոհ լինենք բոլորը, ու այս ամեն ինչը մենք անում ենք, որ ոչ մի հայ Լոս Անջելեսում իրեն օտար չզգա ու միշտ գոհ լինի իր մեքենայից։ Ես ուղղակի ունեմ ավելացնելու միայն մի բան, որ մեր հայրենակիցները այստեղ աշխատող ամենատարբեր շերտերում աշխատողները մեքենաներին հաճախորդները վերաբերում են այնպես, ինչպես իրենց սեփական մեքենաներին, անում են շատ կարճ ժամանակում, շատ ворակով, շատ մարդկային ու շատ նորմալ մոտեցմամբ։ Ես առաջարկում եմ շրջել ու պարզել, թե ինչ է կատարվում նաև հենց այստեղ Competition Collision Center-ում։ Վարում եք իմ նման Toyota Prius, թե օրինակ մի հարուստ մարդու նման Bentley, այստեղ ընդհանրապես տարբերություն չկա, որովհետև բոլորի մեքենաները վերադառնում են իրենց նախնական ворակյալ գործարանային տեսքի, եւ որ ամենակարևորը, ամենակարճ ժամանակահատվածում այստեղ տալիս են ձեզ նաեւ rent-a-car կոչվածը, այսինքն ժամանակավոր փոխադրամիջոց, որպիսի անցում առանց ձեր մեքենայի լինի փափուկ ու հարմարավետ։ Ու ամենակարևորը, այստեղ լավագույն գներն են քաղաքում։ Ես տեսնում եմ նաև մեր գործընկերներից հայտնի դերասան Բեն Աֆլեկին, աներեգություն Բեն Ավետիսյանին, ողջույն։ Բարևներ ջան։ Ո՞նց ես։ Լավ, դու ո՞նց ես։ Պաստորեն, դու էլ ստեղ գործում ես։ Ես եկել եմ իմ մեքենայի հետևից, ո՞նց հասկացաք, իմ մեքենան ստեղ է սպասարկվում, ընկերներից բիզնեսն է, բայց ընկերներին սա դրա համար չեմ ասում, այստեղ մաքսիմալ արագ է սպասարկվում մեքենան, աշխատում են ազնիվ, ու գրեթե 3.5 օր հետո արդեն իմ մեքենան պատրաստ է եկել է մեքենայից հետևից, այնպես որ բոլորին խորհուրդ եմ տալիս կան ստեղ իրենց մեքենաների հարցերը լուծեն, ցարքեն, որովհետև մաքսիմալ արագ է ամեն ինչ լինում։ Այդ ամենակարևորն է ինձ թվում բոլորի համար։ Ձեզ եւս իհարկե շնորհակալություն մեքենան սարքելու համար։ Հիմա այս տված այդ ինֆորմացիան շատ կարևոր է, բայց բոլորը
խնդրելու են ինձ հարցնել, ես Bentley-ն կոննա, թե չէ։ Ես ուղղակի պատահական գույնով եմ հակել։ Ուղղակի համադրվել է։ Համոզվում եմ։ Դե ինչ եկեք Competition Collision Center, այստեղ լավագույն մասնագետներն են, ամենալավ ժողովուրդը ու ամենավորակյալ սպասարկումը։ Ցանկանում եք գնել կամ վարձել միանգամայն նոր մեքենա, մեքենա, որն ամբողջապես զինված է ու պատրաստ անգամ բոլոր թղթաբանական ձևակերպումների համար, կամ գուցե փնտրում եք ձեռք բերել օգտագործված մեքենա, սակայն զրո խնդիրներով, առանց այն խնդիրների, որոնք սովորաբար օգտագործված մեքենաներն ունենում են, բարի գալուստ MX Motor Lounge and Leasing։ Մենք կարող ենք առաջարկել ձեզ լավագույն տարբերակը՝ լավագույն գներով։ Մենք ունենք ավելի քան 20 տարվա աշխատանքային փորձ որպես պրեմիում մեքենաների գործակալներ։ Մենք համագործակցում ենք ավելի քան 2000 ընկերությունների հետ ողջ Միացյալ Նահանգների տարածքում, ապահովելով լավագույն ձեղջերն ու առաջարկները մեր հաճախորդների համար։ Մենք գիտենք, որ դուք մեծ ակնկալիքներ ունեք, բայց որպես մեքենաներ տրամադրող ընկերություն մենք ընդունում ենք այդ մարտահրավերը ամեն անգամ եւ յուրաքանչյուր հաճախորդի համար։ Մենք վաճառել ենք ավելի քան 40,000 ավտոմեքենաներ եւ նվիրել ենք մեր հաճախորդներին լավագույն փորձառությունը։ Ապահովեք ձեր ժամադրությունը հենց այսօր եւ թույլ տվեք մեզ ձեզ ցույց տալ հիանալի ավտոմեքենաներ։ The story you're about to hear is true.